Բարև բոլորին, լուսինը անցնում է ջրհոս նշան ապրիլի 3-ին առավոտյան ժամը 10:08 րոպեից մինչև ապրիլի 5-ը ժամը 12:13 րոպե։ Իհարկե սա ուրանի տունն է, ազատության, փոփոխության տունը։ Լուսինը լինելով ջրհոսում, զգացմունքները լինում են փոփոխական և դժվար են հասկանում դիմացինի զգացմունքները։ Այս օրերին կարող եք նոր մտքեր ունենալ, նոր իդեաներ, օրիգինալ որևէ բաներ։ Կարող եք ավելի շատ նյարդայնանալ, քան երբևէ։ Կսկսեք կարևորել ձեր շրջապատին, ձեր ընկերներին նույնպես։ Դիզայների ու մտավորականների համար շատ բարենպաստ օր է։ Եթե լուսնային օրը բացասական է, ապա հնարավոր են փչանալ որոշ տեխնիկաներ։ Իհարկե, այստեղ նաև պետք է հաշվի առնենք, որ Մերկուրին է հետադարձ և հավանական են փչանալ որոշ տեխնիկաներ։ Լինեն պայթուններ և վթարներ, որովհետև այստեղ ուրանն է իշխում։ Այսօրը բարենպաստ են սոցիալական աշխատանքով զբաղվող մարդկանց համար, նաև բոլոր նրանց համար, ում աշխատանքը կապված է գիտական ստեղծագործության, լրատվամիջոցների և հեռահաղորդակցության հետ։ Եթե ցանկանում եք փոխանցել նոր գաղափարներ կամ որևէ վայրում ներկայանալ և ելույթ ունենալ, ապա դա արեք այս երկու օրվա ընթացքում։ Մի փոքր դժվար կլինեն ֆինանսիստների և արվեստագետների համար։ Ֆինանսական հաջողությունները կապված կլինեն հնարամտության և թիմային աշխատանքից։ Եթե կան մարդիկ, ովքեր որոշ տեղեկություն են վաճառում, ապա այսօր դա կարող եք անել։ Կարող եք գնել տարբեր սարքավորումներ, վիդեո և աուդիո նվագարկիչներ, հեռուստացույց, համակարգիչ, էլեկտրական սարքեր և մեքենա, բայց ոչ այս անգամվա լուսինը ջրհոսում, քանի որ Մերկուրին հետադարձ է։ Սեր և հարաբերություններ։ Այս օրերին սիրային հարաբերություններին սիրուն ավելի շատ հումորով են վերաբերվում, քան լուրջ։ Դրա համար այս օրերին կարող են ծանոթանալ ոչ լուրջ մտադրությամբ մարդկանց հետ, ովքեր կցանկանան պարզապես ժամանակ անցկացնել ձեզ հետ։ Եթե այսօր սիրային հարաբերություններ սկսեք, ապա ձեր շրջապատը կարող է դրան խանգարել իրենց մտքերով։ Եթե իրենց լսեք, ապա մի գուցե և կորցնեք տվյալ մարդուն։ Եթե այդ հարաբերություններում կլինի աջակցություն, փոխմբռնման զգացում, ապա այդ սիրավեպը կարող է երկար տևել։ Առանց ազատության սահմանափակման, ավելի օրիգինալ կամ ավելի շատ ընկերական, քան կրքոտ։ Մի ձգտեք ձեր զուգընկերոջը պահել ձեր կողքին և մի փորձեք իրեն ամուր բռնել, բռնակալ մի եղեք, քանի որ դա կփչացնի ձեր հարաբերությունները և նա ձեզանից կհեռանա։ Եթե ցանկանում եք լինել սիրված, ապա իր համար եղեք ընկեր և մի վախեցեք լինել ինքնատիպ։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում, երբ լուսինը գտնվում է ջրհոս նշանում։ Երեխաները ցանկանում են զգալ ազատություն, անկախություն։ Երեխաներին տարեք այն տեղ, որտեղ նրանք սիրում են լինել։ Եթե ցանկանում եք գնալ պատկերասրահ կամ որևէ վայր, ապա իրեն անպայման տարեք։ Իրենց ճիշտ զարգացնելու ժամանակն է։ Նաև երեխաները կարող են լինել շատ դյուրագրգիր, անսպասելի ինչ-որ բան անել։ Կարող եք իրենց առաջարկել որևէ բան միասին անել, որպեսզի օգնեք նրանց վերականգնել հավասարակշռությունը։ Թողեք երեխան այսօր իրեն ազատ և անկախ զգա։ Այս օրերին երեխաները դժվար կպահպանեն կարգապահություն։ Այսօր ավելի լավ է նաև երեխան լինի ընկերական շրջապատում։ Սանրվածքներ, երբ լուսինը գտնվում է ջրհոս նշանում։ Այսօր կարող է ունենալ մազաթափություն, ինչպես որ լուսնային 14-րդ օրում է։ Այնպես էլ այս օրերին հարկավոր չէ կտրել մազերը։ Կարող եք շատ օծանելիք օգտագործել, յուրահատուկ դիմահարդարում անել։ Մարդիկ շատ ուրախ կլինեն ձեզ այս օրերին։ Աղեղնավորները նման օրերին պետք է դիետա պահեն, առավոտյան հրաժարվեն մուկ թեյերից կամ սուրճից և առօրյայում հնարավորինս եղեք ազատ։ Խոհերը և ձկները հատկապես կանայք պետք է սկսեն մարզվել, զբաղվեն սպորտով, լինեն ակտիվ, կատարեք առողջության հետ կապված որոշ պրոցեդուրաներ։ Առուսները պետք է կատարեն վարժություններ կապված պարանոցի հետ։ Այս շրջանում ջրհոսները կարող են իրենց թույլ տալ ուտել կծու կերակրատեսակներ, ինչպես նաև կծու համեմունքներ, նաև կոսմետիկ պրոցեդուրաների մեջ։ Թարմ քերած սոխը կարող է բուժել երակների վարիկոզը։ Երկվորյակները պետք է այսօր շատ չաշխատեն, քանի որ բացասաբար կանդրադառնա առողջության վրա։ Ձեզ հարկավոր է լոգանք ծովային աղերով։ Խոհերը չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա և հարկավոր չէ ընդունել այնպիսի դեղորայք, որոնք կապված են քաշի կորստի հետ։ Խեցգետինները պետք է խուսափեն ալկոհոլ պարունակող տոնիկների
օգտագործումից, քանի որ մաշկը հեշտությամբ կգրգռվի եւ առհասարակ ալկոհոլով տոնիկներ չեն թույլատրվում։ Ովքեր առաջին անգամ են օգտագործելու դեմքի վակումային մաքրում, տաքացնող մերսում, մագնիսական սանր եւ կրիոթերապիայից պետք է օգտվեն, ապա պետք է զգուշ լինեք։ Օգտագործեք հակաստրեսային դիմակներ, հանգստացնող բուսական պատրաստուկներ, A, C եւ E վիտամիններով հարուստ կոսմետիկա օգտագործեք։ Դա է սիրում ջրհոսը։ Ջրհոսներն ու խոհերը պետք է պահպանեն իրենց տեսողությունը։ Աչքերը պահպանեք արևի ուղիղ ճառագայթներից։ Կշերտներն ու այտեղջյուները պետք է արևապաշտպան քսուկներ օգտագործեն։ Կարող եք կիրառել ցերեկային քսուկներ ուլտրամանուշակագույն ֆիլտրով։ Նման ազդեցություն կունենա մաղադանոսի, սև թեյի եւ գազարի հյութի թուրմով կոմպրեսները։ Առուսներին հարկավոր չէ օգտվել սալյարից կամ շատ արևայրուք ընդունել։ Պեպենների եւ տարիքային բծերի համար կարող եք օգտագործել վարունգ կամ կիտրոն։ Կրակի տարում ծնվածներին հարկավոր չէ այս օրերին ընդունել գոլորշու պրոցեդուրաներ եւ դեմքի մաքրում։ Կրակի տարում ծնվածները դրանք խոյերն են, առուծը եւ աղեղնավորը։ Մաշկի վերականգնումն ուժեղացնող պրոցեդուրաները եւ այս երկու օրերին պլաստիկ վիրահատության մեծ մասը դրական արդյունք չեն ունենա։ Թույլատրվում է ատամնաբուժական վիրահատություններ, նորագոյացությունների հեռացում, պեդիկյուր եւ մատնահարդարում։ Այսօրվա ցանկացած խոնավեցնող պրոցեդուրաներ կօգնեն մաշկին պահպանել առաձգականությունը։ Լուսինը ջրհոսում այգեգործության համար այդքան էլ բարենպաստ չէ, միայն կարող եք ծաղիկներ տնկել։ Տնային տնտեսուհիները, որպեսզի խուսափեն նկուղներում եւ խոհանոցի դարակներում բորբոս առաջանալուց, կարող են դրանք լվանալ այս օրերին ջրով եւ քացախով։ Բորբոսը կվերանա։ Եվ առողջություն, ուշադրություն դարձրեք ձեր սրունքներին եւ վահանաձև գեղձին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։